Դատանը պարզաբանում է, որ բոլոր մեկը դատավորության բոլոր ընթացիկ հարկերը հաղորդեցին, դատանը պարզաբանում է նաև, որ քրեական դատության բաղկացած է շուրջ 40 հատորից, վերաքննություն ներկայացվել է շուրջ 3 վերաքննիչ ծավալուն են, ինչպես նաև դեպքի վերաբերյալ տեսանյութերը դատարանի կողմից հետազոտվեց այսօրվա դատական նիստին, նշված հանգամանքները ողջունելորեն հինգ է տալիս վերաքննիչ դատանին որոշակի լրացուցիչ ուսումնասիրություններ իրականացնել։ Նշված պատճառաբանությամբ դատանը որոշեց դատապարտի քննությունը հետաձգել որոշում կայացնելու համար։ Հաջորդ դատական նիստին դատական նիստը կայացավ բացված, այնուհետև առանց որևէ դատավարական գործունեություն կատարելու հեռան առանձին սենյակ որոշում կայացնելու և որոշում հրապարակելու համար։ Նշված պատճառաբանությամբ դատանը որոշեց գործի քննությունը հետաձգել և կրինալ վարքից նշանակված դատական նիստում, ինչպես նաև դատարանի կողմից հիշատակված պատճառաբանությունները դատանը որոշեց գործի քննությունը հետաձգել և նշանակել 2026 թվականի Դատանը որոշեց գործի քննությունը հետաձգել և նշանակել 2026 թվականի հունիսի 25-ի ժամը 13:00-ին նշված Հունիսի 25-ին, հունիսի 26-ին ուղեկցում չեն անում, չէ՞, պատմության համար, չէ՞, Դավիթ Համբարձումյանը իրավունք ունի ներկա գտնվել դատական նիստին։ Դավիթ Համբարձումյանը ցանկանում է Այո, պատմության Պատմուժան դա հարց դատան Ոչ, բոլոր գործողությունները կատարվել են այդ օրը որոշման հրապարակման։ Այսօրվա դատական նիստը հայտարարվել է։